ծնվել եմ Ղուգասյանի ռայոնի Կրասար գյուղում։ Ծնվել եմ 35 թվին Սիրիա Հալեբ քաղաքում։ Ինձ մահացել 2001 թվին, ես էլ մնացել եմ մենակ։ Հիմա վայելում եմ մենակ կյանք։ 2009 թվին տեղափոխվեցի Գյումրի։ Ու արդեն 9 տարի է հաճախում եմ Կարիտաս։ Բարև աղջիկեր ջան։ Հայկական Կարիտասը լինելով տեղական հասարակական կազմակերպություն, հանդիսանում է եվրոպական և միջազգային կարիտասների լիիրավ անդամ։ 2002 թվականին Հայկական Կարիտասը մեկնարկեց տնային խնամ ծրագիրը, որը հետագայում ընդգրկվեց նաև Հայաստանի 3 մարզերում։ Ծրագրի շահառուներ են համարվում անօգնական միայնակ տարեցներ, որոնք ունակ չեն ինքնուրույն հոգալու իրենց կենցաղային առօրյա հոգսերը։ Լվացքը տանում, լվանում, հարտուգում, բերում, ծնունդի ժամանակին, տեղորյակի ժամանակին, քույրի ժամանակին, եթե իրենց պատրաստական չեն, ես իմ գործուն չի ունենա։ Ես ինձ համարում եմ 3 հոգի, մեկը ես, մեկը դաշնամուրը, մյուսը տելևիզորը։ Հետագայում ստեղծվեցին նաև տարեցների ցերեկային հոգատության կենտրոններ, որտեղ տարեցները ստանում են առողջապահական և սոցիալական ծառայություններ։ Այստեղ նրանք սոցիալականացվում են, մտերմանում, ընկերանում և զգում իրենց ընտանեկան միջավայրում։ Բոլորները բոլոր լավ կանայք են, բոլորները լավ նայում են, ծերերին ինչ որ ցանկություն ունեն, ինչ որ ջուր է, ինչ է, ուտելիք է, ճաշ է, բոլոր պատրաստի տալիս են։ Կարիտասի աշխատողներից ես շատ շնորհակալ եմ, որ յուրահատուկ ձևով մոտիկանում են այս մեծ հասակներին, ամեն մեկի հոգսերով են նրանք ապրում։ Ինձ թվում է, որ ես գտել եմ իմ տունը, որ ես կարողանում եմ օրվա իմ մեծ ժամանակ անցկացնել այստեղ։ Այս ամենը արվում է սիրով և սրտացավությամբ, բայց մեծ հույսով, որ կգա մի օր, որ մարդիկ կարիք չեն ունենա նման կենտրոնների։